Տիկին Մանուկյան, ճիշտ եմ, չէ՞ ձեր ազգանն ասում, հա, ձեր քաղաքական թիմի անդամներից ոմանք ասում էին, այդ նույն տրամաբանությունն եմ էլի ուզում առաջ քաշել, ինչ որ դուք էիք նոր անում, ասում էին, որ եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընտրություններում հաղթի, մենք կարտագաղթենք։ Ինչ վերաբերում է Տիկին Ստամբուլյան, Ստամբուլ, լավ է, ոչ մի բան, շնորհակալություն այսքանով։ Հարգելի գործընկերներ, ներողություն, բայց ես էլ պետք է շեղվեմ թեմայից։ Չէ, չէ, մի բան ասեմ, էլի ժոր, դուք վերջն եք, սենց բան գոյություն չունի։ Երևան Ստամբուլ չվերթը նախաձեռնվել է 2003 թվականին, առաջին չվերթը տեղի է ունեցել հոկտեմբերի 16-ին Ռոբերտ Քոչարյանի նախագահության ժամանակ, երբ մեր դաշնակցական գործընկերները արդեն եղել են իշխանության մեջ։ Չվերթը նախաձեռնվել է Ստամբուլյան ինչ-որ ընկերության և հայաստանյան Բագրատ Տուր ընկերության կողմից։ Չվերթը կանոնավոր կերպով գործել է մինչև 2015-16 թվականը, այնուհետև հայաստանյան շուկա է մտել թուրքական Atlas Jet ընկերությունը 2016 թվականին, ձեռք է բերվել երկկողմ համաձայնություն, որ դեպի Ստամբուլ թռել է հայկական ընկերությունը և դեպի Երևան թուրքական ընկերությունը։ Սա շարունակվել է մինչև 2019 թիվը, այնուհետև մնացել է միայն թուրքական ավիաընկերությունը դեպի կանոնավոր չվերթներով դեպի Երևան։ Այսինքն, այս փոքրիկ ուսումնասիրությունը ես կատարեցի իմ գործընկերների և համապատասխան ոլորտի մասնագետների հետ երևի 15 րոպեում, ուղղակի ուզում էի հասկանայի ինչն է պատճառը այդ ոգևորության, պարզվեց մի հատ էլ անռիվատուրը պատկանում է Ռիփսիմե Ստամբուլյանին, պարզվեց, որ նա գումար է վաստակել Թուրքիա Հայաստանի քաղաքացիների տանելով։ Երես պաշտության բացառիկ օրինակ, սա խայտառակություն է, ժողովուրդ, ես չգիտեմ դուք էս ինչ եք անում, դուք պատկերացնում եք, եթե մենք մի կես ժամ զբաղվենք ձեզանով տակի ինչ ա մնալու, չի կարելի, էս ինչ եք անում, ժողովուրդ ջան, վերջացրեք, անհարմար է, անհարմար է ուղղակի։ Հարգելի գործընկերներ, քննարկում է իրականում բավականին հետաքրքիր է անցել նաև պետաիրավական հանձնաժողովի նիստի ժամանակ, երբ մեր գործընկեր Վիլեն Գաբրիելյանը խոսեց պատգամավորի քվեարկության մասին, որ պատգամավորը ըստ սահմանադրության առաջնորդվում է իր խղճով և համոզմունքով, և մեր գործընկեր Արամ Վարդևանյանը ահագին նեղվեց, պարոն Վարդևանյան, և դուք ասացիք, որ այդպես չի լինում, որ պատգամավորը, որ խղճով և համոզմունքով քվեարկի, տենց ոնց կլինի, ամեն անգամ դա տենց մի քիչ անհարմար է ստացվում, ու երբ ասացինք, որ դուք եք սովորաբար հղում կատարում սահմանադրությանը, դուք այդպես էլ չպատասխանեցիք, թե ոնց է լինում, որ ընտրողաբար եք մոտենում պատգամավորի խղճին և համոզմունքին։ Հիմա բավականին զվարճալի քննարկում ստացվեց մի պահ, երբ մեր ընդդիմադիր գործընկերները անվանեցին այս օրենքը, ասելով, որ կարելի այս օրենքը անվանել Ղազինյանի անվան օրենք, պետք չէ այդպես վերանված անվանումներ տալ, ուղղակի ազգային ժողովի կանոնակարգ օրենքի փոփոխություն է, որը վերաբերվում է նաև ազգային ժողովի հաջորդ գումարումներին, մեզ համար չենք անում, մենք երբեք մեր անձնական շահի համար օրենքներ չենք գրում, բայց բազմաթիվ նման դեպքեր իրականատես են եղել, և ծիծաղելի է նաև այն փաստը, որ Հայաստան խմբակցության պատգամավորներից ոմանք ասում են, որ սա ժողովրդավարությանը հակասում է և խոսում են ժողովրդավարությունից։ Ասեմ ինչու եմ այդպես ասում, հարգելի գործընկերներ, ժողովրդավարությունից խոսում է մի խմբակցության, մի դաշինքի ներկայացուցիչ կամ ներկայացուցիչներ, որ այդ դաշինքի ղեկավար փաստացի Ռոբերտ Քոչարյանը տարիներ առաջ հավաքելով ազգային ժողովին ասաց կամ Վանո Սիրադեղյանին զրկում եք անձեռնամխելիությունից կամ ազգային ժողովը ցրում եմ։ Ընդհանրապես այդ խոսքերից հետո կարծում եմ, որ ընդհանրապես չէ, այդ խոսքերը ուղղակի մեջբերում են, հազար ու մի մեջբերումներից մեկն են։ Դրանից հետո խոսել ժողովրդավարությունից
Ձեր խմբակցությունը ուղղակի, չգիտեմ, զվարճալի կամ ծիծաղելի, այդ մեղմ է ասված։ Էլինար Վարդանյան։ Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգարժան գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, շատ կարևոր օրենքի նախագիծ են քննարկում։ Լրություն դարձի, հարգելի գործընկերներ։ Պարոն Ղազինյան, խնդրում եմ լրություն դարձի պահպանել։ Շարունակեք, պարոն Պապոյան։ Ես խնդրում եմ վերականգնել իմ ժամանակը։ Շատ կարևոր է։ Խնդրում եմ վերականգնել, պարոն Պապոյան։ Օրենքի նախագիծ ենք մենք քննարկում եւ այս նախագիծը իրականում շատ ուղիղ կապ ունի այն տնտեսական այն հնարավորությունների, մարտահրավերների եւ խնդրի դրանց լուծումների հետ, որոնք որ մենք պլանավորում ենք ապագա հնգամիակում իրականացնել։ Մասնավորապես, գիտեք, որ մենք շատ խոշոր ենթակառուցվածքային ծրագրեր ենք նախատեսում իրականացնել առաջիկա հնգամիակում, այդ թվում ըստ էության շատ խոշոր ենթակառուցվածքներ պետք է ստեղծենք Սյունիքի մարզում, որով Հայաստանը պետք է դառնա շատ կարևոր, այսպես ասած, օղակ, որը Կասպից ծովը հեղություն, Պարսից ծովը պետք է կապի, ընդհանրապես ծովի հատվածը պետք է կապի եվրոպական երկրների հետ, Ռուսաստանի Դաշնության հետ, ԵԱՏՄ-ի հետ եւ այդ շրջանակներում Սյունիքի մարզում, այդ թվում Սյունիքի մարզում մենք խոշոր ենթակառուցվածքային ծրագրեր ենք իրականացնելու, որոնք պետք է իր մեջ ներառեն թունելներ, կամուրջներ, ճանապարհներ եւ այլը։ Եվ այս գործընթացը ըստ էության կարող ենք արձանագրել, որ բնականաբար դժվար թե կարողանանք միայն Հայաստանի Հանրապետության բիզնես, այսպես ասած, միջավայրի միջոցով կարողանանք իրականացնել եւ կարիք է լինելու առաջատար երկրների խոշոր շինարարական ընկերությունների ներգրավել։ Եվ այս առումով պետք է նշեմ նաեւ, որպես նաեւ Հայաստան-Իրան բարեկամական խմբի ղեկավար ու վերջերս հանդիպել է իրանցի գործընկերների հետ, նրանք եւս հետաքրքրված են եւ այս օրենքի առանձնահատկությունը եւս իրենք նշել են, եւ ոչ միայն, նաեւ Ռուսաստանի Դաշնության, եվրոպական երկրների տարբեր առաջամիացյալ նահանգներ, առաջատար բոլոր երկրների կազմակերպություններին մենք հնարավորություն ենք տալու մասնակցել այս գործընթացին եւ կառուցել Հայաստանի Հանրապետության համար շատ կարեւոր ենթակառուցվածքներ, որով մենք պլանավորում ենք իրապես Հայաստանը դարձնել տնտեսական եւ ենթակառուցվածքային առումով կարեւոր հանգույց, որը պետք է ԱՍԵԱՆ կապի եվրոպական երկրների հետ եւ ԵԱՏՄ-ի հետ։ Այս առումով շատ կարեւոր նախագիծ էր եւ եւս մեկ անգամ ուզեցա այս նախագծի կարեւորությունը ընդգծել այս ամբիոնի շնորհակալություն։ Այդ ռազմական գործողությունները տեղափոխել Հայաստանի Հանրապետության տարածքի խորք, չնայած այս դեպքում խորք ասածը հարաբերական է, որովհետեւ այդ հատվածում 26 կիլոմետր է լայնությունը։ Եվ իհարկե հետագայում կարող են լինել այլ իրադարձություններ, բայց կարող է տեղի ունենալ փաստ, որը շտկելը իր մեջ բարդություններ կներառի։